Ուրեմն Ավստրալիա մեջ մի ազգասերպ արերար, որ ցանկանում է անշուշտ Իրանունը չհիշվի, շատ համեստ անձնավորություն, ինձի հանձնել է մի շոշափելի գումար և խնդրել է, որ այստեղ մեր դուժված և զոհված զինծառայողների ընտանիքին որոշ չափով օգնություն հասցնեմ։ Գումարը ասեմ, որ շուրջ ամեն մեկ զոհված ընտանիքների համար 500 դոլար է նախատեսված, հաշմանդամ ընտանիքների համար 300 դոլար և շուրջ 7500 դոլարի նվիրատվություն է, որ եղած։ Ահա վասիկ այսօր այստեղ ենք, որպեսզի այս չնչին նվերները և իրապես որ չնչին են, մեր այդ կինը, որ մեր ազատամարտիկները և մեր զինվորներն են տվել, համեմատած ոչինչ են, բայց և այնպես մեր գնահատանքի շատ պստիկ նմուշն է, որ ուզում ենք փոխանցենք իրենց։